Das ist ein Stalin-Chavard, das ist ein bisschen Plan, aber ich denke, aus dem Stalin schaut laufs gesetzt. Was wäre die Kultur, die Partition? Zavali schaut mir Samar, Zavali Partition nicht gerätzt. Ist die Stalin Chem Karagen hat den Lauf, die hat den Bavarer. Բայց կաշխատեն, որ հաջորդ տարի այս խաները չկրկնվի։ Դա ամեն դեպքում թիմը նոր էր ձևավորվել, հա, ու առաջին, այսպես ասած, հատվածը, հա, անցկացած առաջնությունը, ինչպես կընդունեք ընդհանրապես թիմի գործունեությունը, հա, արդեն կարելի է ասել, որ բնական նոր թիմը դեռ շատ անելիքներ ունենք, անընդհատ գործընթացի մեջ ենք։ Լավ սկսեցինք, ոչ սկսեցինք առաջնությունն, բայց առաջնության վերջի խաղերը նորից եմ ասում, վերջին նամանավան երկու տուրը պարտություն կրեցինք, որը շատ ցավալի էր մեր համար, բայց էլ եմ ասում, դեռ կես ճանապարհն ենք անցել ու կաշխատենք այդ սխալները, որ ենք չկրկնենք։ Հետաքրքիրը նախորդ հարցերում նշել էիք, որ պլանավորում եք այս շրջանում նաև արտասահմանյան հավաք անցկացնել։ Մի փոքր պատմեք, ես ինչպես եք նախապատրաստելու առաջության երկրորդ հատվածին։ Ոչ, ամենայն հավանականությամբ կնախապատրաստենք Հայաստանում, բայց թիմում մեծ փոփոխություններ կլինեն, ինչպես տեղացի, այնպես էլ արտասահմանցի ֆուտբոլիստներ ենք սպասում։ Ու արդեն գործընթացի ժամանակ ամեն ինչ բարձ կլինի։ Արդեն նոր համալրում մեկ ունեք, հա, խթանում եմ շարքերն համալրել Վալտեր Պողոսյանը, որքանով նա օգտակար կլինի Արցախի համար։ Ոչ միայն Վալտեր Պողոսյանը, այսօր նաև պայմանագիր աստղ Ռաֆայել Ղազարյանը, ու շատ մեծ հույսեր են կապում իրանց հետ, մենք խնդիրներ ունեինք եզրերում, ու հուսով ենք, որ այդ խնդիրները բաց է, հակեր, կլրացնեն տղաները։